начал жить в трущобах городских, и нежных слов я не слыхал. Не признаете вы мое родство, а я ваш брат, я человек. За что вы бросили меня? За что? Ичара! Маркуль! Gel gitmerim. İndimik hiç hati poktur eli. Savaş merim. Ses ve teri gala. Sağ teri gali sek poktur poktur poktur. Hemen gişerli gali. Kestenim objekte paga. Paga. Paga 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 paga. Dökene aşkar diye darba yet. Kestenim utana sun hek tari kankini gem. Aşkar duver bana. Onu manneli dramar badi sattin. Andani kunes. Ah sağ savaşın. Andani kitap badi sattin. Sattin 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 sattin. Davita, ihr Wischapa. Hey du, ich meine, ich hätte so so mal. Mal gut, Jan. Ich kann mir das Davita jetzt rosam. Если добрый ты, то всегда легко, а когда наоборот трудно. Բարի աչոխում տեր հայր։ Որդ բարի նազիկ ջան։ Մի ահա որ բան եմ արա ու փոշմանել եմ։ Գլխում մոտ ինձ ասես ինչ անեմ որ աստվածների ինձ։ Աստված ներողամիտ է, Նազիկ ջան։ Եթե դու մեղք ես գործեր եւ սղճում ես քո արարքի համար, ապա նա քո ձայնը կլսի, բայց միշտ տեսնի։ Քաղցի տղա էր, քաշի սիպտակ, վրից դուխի սապոնի հոտեր գալում։ Ինձ ասաց, արի սամո նազա անենք։ Ինչ? Սադո մազո։ Նազիկ էդ ինչ ա։ Դե պլետերով սեքս էլի։ Ու դու անաշունչ ես։ Դե սկզբից ես էի անասունը, ինքը չաբանը, հետո տեղերով փոխվանք, ինքը անասուն։ Ես չոբան։ Դու գոնե գիտակցում ես, թե ինչ վիտխարի մեղք ես գործել։ Չեմ ուրստնասած աղջիկ, հերիք չիր չեմ էլ ուզում ասեմ այդ բարը դրանով եք զբաղվել, հլը մի ատել իրար չիպոտներով խպել եմ։ Դրա համար էլ եկել եմ, որ ասես ինչ անեմ։ Ուշադիր լսի ինչ եմ ասում։ Իրենաս հարյուրատ փոքր, հարյուրատ էլ մեծ մոմ կվարես, հարյուր, հարյուր անգամ էլ կաղորդես, և այդ ժամանակ հնարավոր է, որ մեղքը İçhoç hapov nervi. Harur? Uri şaveli her zef çıka? Ge, çıka! Akır mere khul güğe dver ki ankum siz duş çeseke. Kağo kakki tertere uş zevi mana? Uru zümez gına. Komekki çapabacina sos kalim ete. Bolor tegerler kesmeyin bana kasın. Çe, yes etmem kağak. Ոչ ոչ, ավելավ է ուղարկեք email-ին, գրանցեք mail-ս, տերվիգեն, շնիկ, խունկ, տոչ կարու, լավ ես կսպասեմ. Տեր հայր ջան, միատ հարցովը մեկ եք մոտ. Լսում եմ զավակս. Մեղք եմ գործը, մեր գեղմը քաղցի տղու հետ պլետերով սեքս են կարը, հմիկ ինչ անեմ, որ մեղքս ներվի. Ուրեմն սենց ենք անում. Եկեղեցում մի հատ փոքր մոմ ես վառում ու մի հատ էլ աղոթում ես եւ վերջ։ Բան չի, մեր գեղի տեր հայրը ասեց, որ մեղքս ներվի, պետք է 100 հատ փուճուր մոմ վառեմ, 100 հատ մեծ, 100 անգամ է պետք է աղոթեմ։ Էյ Ազիզ ջան, այդ ձեր գեղերում պլետերով սեքսից ի՞նչ են ազգանում, որ այդ գեղերից մենք չենք բարի, ես ու մեր ազմա էրոտիկա, հիմա ի՞նչ անեմ։ Մեր այսօրվա հանդիպումը կարող է գետ մի պատահականություն է, կամ աստծո կողմից տրված պարգև, կամ մի գուցե մեր հոգիները զմայլվեցին իրարով և մեզ բերեցին, հասցրեցին այստեղ, բայց ես ձեզ կարող եմ մի բան ասել, երբ առաջին անգամ ես ձեզ տեսա, դուք մխրճվեցիք իմ սրտի մեջ, ես ճիշտ ասած չգիտեմ, եթե մեր սրտերը չմիանան իրար, և բաբախելով չստեղծեմ սիրո օդապարիկ, ես կտխրեմ և կասեմ ափսոս, հազար ափսոս։ Ափսոս չէ հասկացար իմ հոգին, երկային
սերա իմ հերա իմ։ Ես պարզապես բարես չունեմ քեզ ասել, ես ես գիշեր ուզում եմ անցկացնել միայն քեզ հետ։ Ախ, ինչ ռոմանտիկ ես դու, Գարնիկ։ Մոտ էլ վեց ամիս սեքս չլներ, դու էլ ռոմանտիկ կլներ։ Ուրեմն այ ազիս, երկու տղամարդ կա քո կյանքում, երկուսն էլ քո համար խելագարվում են։ Ճիշտ է։ Մեկի անունը Բաբկեն է, մյուսին էլ Գրիշա։ Էդ էլ է ճիշտ։ Լսի, պարզվում է լավ է նայող ես, որ սկզբից մտածեցի կլոուն ես, ասիրես է վիճակը նայ, անդր մեյքափը, գեղոպրի չոսկեն։ Աղջիկ ջան, ոնց որ լեզվիդ ես տալի, էդ գյադեքի նկարները ունես։ Հա։ Հանի։ Էդ է չի կարմա չիկի մեջ է։ Ճիշտ է։ Ես Բաբկենն է, ես Գրիշանն է, հիմա ինձ ասա, որ մեկն է իմ հետ ամուսնանալու, ում բախտն է բերելու։ Բաբկենի բախտը կբերի, քո հետ կամուսնանա Գրիշան։ Ուֆ։ Սպասիլը։ Հետեմն։ Ես մոտ մի հարցով եմ եկել։ Լսում եմ քուրս։ Ամուսինս իր փչացած սիրուհու հետ տնից թողել գնացել է։ Երեխեքս ամբողջ օրը սոված ծարավ է տան մեջ։ Խնդրում եմ, շատ եմ խնդրում, անենց արեք, որ ամուսինս տուն վերադառնա։ Շատ լավ, Ազիզ ջան, աչքերդ փակում եմ։ Մի գարաժի թողել գնացիր։ Մի ես այո սիրացի գարաժի պայատո։ Բաց աչքերդ, Ազիզ ջան, վերկաց ու հանգիստ գնա տուն, վաղ ամուսինդ կվերադառնա։ Շատ շնորհակալություն։ Ինչ ա եղել, ամուսինը չվերադարձա։ Վերադարձա, բայց առաջի ամուսինս եմ որ 5 տարի առաջ էինք թաղել։ Ի՞նչ այս ավազը, ես պատը խիչ ես գաջել, են դուրը խիչ ես բաց, արատե, ես մի ամիսը ինչ ես անում դու պետո։ Լուսամուտը դարիմ։ Ա հետո, ասկցակ։ Լուսամուտը դարիմ, վերևից քյաշմաջր թավ է պանակոլնիկին, լավացին, պալպալցարիմ, հմի նայմ ես, վախ։ Հար այդ դեպիլ, են դուրը խիչ ես բացը։ Ես պատը որ ծակեմ, ինքը թուլանալու է, երկրորդն էլ, բերելու ես նա փելիս դուր դնես ու դրա համար մեր շոգով փոխտաս, հետիք ես պետք։ Բայի ոչխար, ես ոնց եմ այդ սենյակ մտնեմ։ Ա, դու ես սենյակն էլ ես, հա ուզում օգտագործես, այ հիմի որ ասիր նոր ճոգի։ Ուզում ես մտնես այս սենյակ, կնիկը ցտեքանաս, կնես, քորս։ Հիմի ինձի ասա, ես դրապոյի շկանս չոտկի ուզում որելնի։ Ձեզ լավ է։ Ես 100 անգամ ասել եմ սաղ դռների բոյ 220, լենքն էլ 50։ Աշկա։ 10 օրով ես գնում եմ Մոսկվա կամանդիրով կան։ Եկաս տես ավազը հավկաս չեղավ, ես պատը գաճած չեղավ, արա գլուխը ջարդելու եմ, ասկցար։ Սաղ կլնի։ Ջարդեցի ծաղը գարա քավեցով ծապնելով քսեմ կետը։ Սիրելի մորքուր։ Ինչու ես տխուր։ Ձեր մաքուր։ Արեշ 10 օրվա մեջ բան չես արե։ Շեփ ջան, պրոստո ես լուսամուտը որ դերի։ Շայներնա։ Ահ։ Հալո։
Չէ, հարմար ասա։ Սպորտզալում պարապը։ Հա, չէ, այսօր հարմար չարի վաղը։ Կգնանք շենք, մի անգամից գնանք, հա։ Սիրելի մայրիկ, վաղուր սպասում էր, թաղցոտ աշխիր։ Ես սենյակներ լրի բաբույան եմ ու նուստրա, ինչ կասես։ Դա ես պատը աբոյկան է, օրինակը… Մի օպել, ես սաղար եմ, ես այդ ոչխար։ Աշեր ջան։ Արե ժամանակ 10 օրվա մեջ բան չարիր, հա մի դրիկ մի օրվա մեջ սաղարիր, էդ ո՞նց հասկնանք որ… Դա այն ժամանակ ո՞նց որ տենց չոտկի չէր ասում, էլի։ Մասկվա, լենաշկա, դիշտո, դուրը, իլի դուրակ, զվոնիս, մնե սրեցի նոչի, կշերով, իկ հավարիշտո, յա բերեմեն ացիբյա։ Բկակոյ յա բերեմեն ացիբյա։ Ձիբյա ապասորի լետը թվագարշակ, այա ձիբյա հածի ռաս, տոլկը գոլի վիծեն, նետի գոլի պիլ, յա գոլի պիլ տակդավ, եսլի, ես չո ռաս, պասվոնիշ, սրեցի նոչի, յանավես երևաս կաժուշտոտ, էտը ռիբյոնը կատ վաղարշակը, վաղարշակ ապազորիցը, ի պրիծոտ ձիբյա տամ Մասկվե ուբյոտ, պոնել տա։ Արա ես իշտ հարսությունները արա։ Լսիլ այդ չայլ, դու ջոգիր հենց նոր ինչ արիր, այլ լակոտ, դու ջոգիր թե հորդ ինչ ծախսերի տակ գցիր, դու ջոգիր թե հերդ ինչքան փող պտի ծախսի, որ այս երկու մաչտեն սարքի, ջոգիր որ քշելուց պետ չի գազավատանել, այ ոչ հալ լակոտ։ Ավելի բամ ջան, կներես, մի ամի տեղ ավ